Անվատահուկային սպորտը տահուկավազքի անպաժանելի մասը լինելով զարգացած է ամբողջ աշխարում։ Անցկացվում են աշխարհի առաջնություններ, գավաթային մրցաշարեր, որոնց մասնակցում են նաև հայ տահուկորդները եւ ցերկբերում վարկանիշային միավորներ։ Հայաստանում տարվա տաք եղանակին մարզումները կազմակերպվում են անվատահուկներով, իսկ մրցաշրջանի մեկնարկից առաջ տեղի է ունենում անվատահուկային սպորտի հայաստանի առաջնությունը, որի ընթացքում մարզիչները ստուգում են իրենց սաների ֆիզիկական պատրաստվածությունը։ Կազմվելու է հավաքական թիմ, որը ուսումնամարզական հավաք կանցկացնի Ֆինլանդիայում։ Հավաքի շրջանակներում հայ տահուկորդները կմասնակցեն միջազգային տարբեր մրցաշարերի, նախապատրաստվելով վարկանիշային մրցումներին։ Տահուկավազքի Հայաստանի հավաքականի առաջատարները ներկայացնում են Աշոտ Քնուքյումրին։ Հերթական միջոցառումն է, որը մենք տեսնելու ենք երեխաների ընդհանուր ֆիզիկական պատրաստականությունը։ Տահուկային սպորտը շատ տարիներ առաջ, նաև ինչու՞ չէ այսօր, համարվում է Շիրակի մարզի ամենամասսայական հեղինակավոր մարզաձևերից մեկը։ Հայաստանում դահուկային սպորտը, մասնավորապես դահուկավազքը, զարգացման փուլում է։ Երկու տարուց քիչ ժամանակ է մնացել 2018 թվականի ծմերային օլիմպիական խաղերին։ Ասել է, թե մարզիչների առաջնային նպատակը մարզիկներին կարևորագույն ստուգատեսին պատրաստելն է։ Բարդ ու դժվարին աշխատանք, սակայն հույս ունեն, որ կհաջողվի առաջիկա օլիմպիական խաղերում ունենալ առնվազն 4 ներկայացուցիչ՝ 2 տղա և 2 աղջիկ։ Մենք մեր մարզիկների պատրաստականությունը ուզում ենք տեսնել ռոլիգով, այլ որտեվ ամառը եթե չաշխատեն, եթե լավ չպարաբեն, ծմերը տահուկների վրա չեն կարող կանգնել։ Մենք աշխատում ենք հասնել առավելագույնին, այսինքն ունենալ մասնակիցներ, որոնք կմասնակցեն վարկանիշով, ոչ թե սպիտակ քարտով։ Սոչիում մենք ապացուցեցինք, որ ունենք մարզիկներ, որոնք արդեն իսկ վաստակել են վարկանիշ, եւ պետք է այդ շարունակությունը ունենանք։ Այդուամենայնիվ կան խնդիրներ, որոնք հանգարում են մարզիչներին ու մարզիկներին։ Հայաստանի տահուկային սպորտի ֆեդերացիայի քարտուղար Կակիկ Սարգսյանը նշում է, որ հնարավորինս ամեն ինչ անում են առկա խնդիրները նվազագույնին հասցնելու համար։ Հսկայական աշխատանք պետք է տանել մարզաձևը մասսայականացնելու եւ զարգացնելու ուղղությամբ։ Տարբեր ռոլիկներով ենք շում, լիժեր ռոլերով։ Մեկինը արագ է, մեկինը թանդաղ է, մեկինը բան է։ Դրա համար է, սա կարևոր չէ, սա առաջի տեղով կգնի, երկրորդ տեղը։ Մենք նայում ենք որպես մասնակից ընդհանուր ֆիզիկական պատրաստականությունը, որովհետեւ Մերսեդեսը չի կարելի Մասկվից չի կմրցում, չէ՞, այս կոմիտ ասեմ, որ գիտեն, առաջնային խնդիրը ձյանարկայություն, համապատասխան պայմանների առկայություն, գույքի առկայություն, փորձառու գիտակ մարզիչների առկայություն եւ ամենակարևորը ինձ համար գոնե սրտացավ մարդիկ, այսինքն մարդիկ, որոնք նվիրված են իրենց գործին եւ պատրաստ են աշխատելու գիշեր ցերեկ։ Գյումրու ծմերային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրեն Սլավիկ Սարգսյանը կարծում է, որ վաղուց անցել են ժամանակները, երբ բավարարվում էին միայն մասնակցելով։ Ըստ նրա, դահուկային սպորտում քայլ առաջ կատարելու համար իրենք ունեն հնարավորություն եւ առաջիկա ամիսների ընթացքում կփորձեն դա ապացուցել գործով։ Հապետարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր